Ուրեմն անվտանգության եւ մաքսային հսկողության հատվածում նշվում է, որ Հայաստանի ինքնիշխանությունն ու իրավազորությունը սահմանային եւ մաքսային գործողությունների նկատմամբ բացարձակ են եւ անքննարկելի։ Ակնկալվում է, որ սահմանային եւ մաքսային բոլոր գործունեությունները կիրականացնեն սահմանային կառավարման միջազգայինորեն ճանաչված չափանիշներին համապատասխան, պահպանելով օգոստոսի 8-ի հռչակագրի սկզբունքները, հիշում եք այս սկզբունքները՝ ինքնիշխանություն, իրավազորություն, տարածքային ամբողջականություն եւ այլն, ուրեմն օգտագործելով front office, back office գործառնական մոդելը, ու շատ բառացիորեն եթե թարգմանենք այս տերմինները, front office նշանակում է առաջնային, ուրեմն գրասենյակ կամ առջևի գրասենյակ կամ ընդունարան ուղղակի, իսկ back office-ը արդեն, այսպես ասած, վարագույրների հետևում գործող հետևի, հա, գրասենյակն է։ Մենք front office, back office միջազգայինորեն ընդունված եւ լայնորեն կիրառվող տերմիններ են, մենք կօգտագործենք դրանք, ինչպես եւ հետայսու եւս, ուրեմն մի անգամ փաստաթուղթը որոշակի սահմանում է տալիս, այնուհետեւ մեր հայերեն թարգմանության մեջ եւս այդ եզրույթներն ենք օգտագործում։